Փաշինյանը ասում է, որ եթե քաղաքացին աղքատ է, դա իր խնդիրն է։ Ո՞վ է ասել, որ իր աղքատության պատասխանատուն մենք ենք։ Բա ով լինի։ Կառավարությունը էլ դարդ չունի, ճիշտ է Հիմա ասում։ տես ինչ եմ ասում։ Լավ լսի։ Մեր այս տարածքում դե չի կարելի ասած, որ ինչ է սարքում։ Արոտավար չունեք։ Այն գյուղացին իր անասունը որտեղ տանի պահի։ Որ ինքը կարա իր գոյությունը պաշտպան գոնե տարեկան մեկը ծախի, իր համար հաց փոխաշատի։ Արոտավար չունեք։ Լրիվ արոտավարները քանդել են իրենք։ Թե ճանապարհ, թե մի ուրիշ օբյեկտներ։ Տեսան մնում է։ Լսի, լրիվ երիտասարդներ են։ Ասա, մեկի գործի տեղ ունի, գործ տեղ։ Ինչի պիտի ընտրենք Փաշինյանին, եթե գործ չունեն մարդիկ։ Ամեն տեղ էլ դարդ ունեն, ամեն տեղ էլ ցավ ունեն, որ ժողովրդի կեսը ոչ կարող են ապրեն, ոչ է։ Դե պետությունը, որ պետությունն է, ախաղացություն չի լինել։ Փաշինյանը որ ասում է, մինչև իր վարչապետ դառնալը, ինքը հարուստ է եղել։ Ոչ։ Ինչու՞։ Դե եթե մարդը աշխատում է, իր ստեղծածը չի կարում ռեալիզացնի, իրեն հասանել գումարը ստեղծի, խի է մարդը մեղավոր։ Իհարկե իրենք են մեղավոր։ Եթե այսօր կաթը 100 դրամով են ընդունում, գյուղացին է մեղավոր։ Իրենք են մեղավոր։ Դե աղքատը գործ պիտի, աշխատատեղ տեղ պիտի, որ աշխատեք, որ աղքատ չլինեք, որ չկա ինչ անեք, աղքատ եք։